երեք երգչուհի Սիրուշոյի եւ Լևոն Քոչարյանի կրտսեր որդու Միքայելի ծննդյան տարեդարձն էր եւ երգչուհին Instagram-ի ռեգիստրի բաժնում տեսանյութերի շարքեր էր հրապարակել, որտեղ Լևոնը տեսակապով շնորհավորում էր որդուն։ Ծննդի շնորհավորություն, ուժեղ տղա, ելոք տղա։ Պապ, спасибо։ Հոլովակին կից երգչուհին գրել է, առաջին անգամ է, որ միասին չենք։ Սիրուշոն նաև հոլովակներ էր հրապարակել, թե ինչպես է Միքայելը երգում Զարթիր լավ երգը։ Սուլտան գուզե, ջնջեմ մզի, Զարթիր լավ ուզ, մեռնեմ քզի։ Հիշեցնենք, որ երգչուհին այժմ Միացյալ Նահանգներում է, որտեղ էլ պատրաստվում է լույս աշխարհ բերել իր երրորդ երեխային։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։